Հայաստանի Հանրապետության մեծարգով պարոն նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգով պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգով նախագահ, հարգելի նախարներ, պատգամավորներ, ձեր գերազանցություններ, սիրելի հյուրեր, ջերմորեն ողջունում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում առաջին անգամ անցկացվող Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը արդեն իսկ հանգամանալից կերպով անդրադարձավ և ներկայացրեց մեր խաղաղության օրակարգը, ներկայացրեց տարածաշրջանում ընթացող գործընթացների մանրամասները, բերեց փաստարկներ, հակափաստարկներ։ Հետևաբար ես կփորձեմ կիսվել իմ մի փոքր այլ, առավել ընդհանրական բնույթի մտքերով, նաև նպատակ ունենալով դրական իմաստով սադրել, գեներացնել մեր այսօրվա և վաղվա երկխոսությունը։ Հարգելի գործընկերներ, ինչպես կասեր հայկական ծագմամբ աշխարհահռչակ ամերիկյան գրող Վիլյամ Սարոյանը, իր «Իմ սիրտը լեռներում է» դրամայում, ինչ որտեղ ինչ որ բան սխալ է։ Թվում է պարզ, բայց խոստովանենք շատ դիպուկ այս արտահայտությունը ամբողջությամբ նկարագրում է թե այստեղ մեր շուրջը, թե տարբեր այլ տարածաշրջաններում ձևավորված իրավիճակը։ Անշուշտ, հարկ է խոստովանել, որ մեր աշխարհը երբեք էլ աչքի չի ընկել անսխալականությամբ, բոլորի իրավունքների հավասար պաշտպանվածությամբ, բոլորի համար պարտադիր համակեցության կանոնների անշեղորեն պահպանմամբ։ Բայց հատկապես վերջին տարիների իրադարձությունները էականորեն ամրապնդել են մեջբերածս մտքի ճշմարտացիությունը։ Ավելին, փոփոխությունների և անորոշությունների խելահեղ վազքը հենց այս պահին էլ շարունակվում է, ավելացնելով անկանխատեսելության աստիճանը։ Սա վաղուց արդեն միայն տեսական, գիտական պնդում չէ, այլ տեսանելի և շոշափելի իրականություն։ Իրականություն, որը ուղղակիորեն ազդում է թե գլոբալ մակարդակում միջազգային հարաբերությունների վրա, թե անհատական մակարդակում մեծ թվով մարդկային ճակատագրերի վրա։ Աշխարհի տարբեր անկյուններում մարդածին ու բնածին բնական աղետների հետևանքով գրանցվող մարդկային կորուստները և խեղված ճակատագրերը սոսկ, ապշեցուցիչ, վիճակագրական թվեր չեն, այլ շատ կոնկրետ մարդկային կյանքեր անուններով, ազգանուններով, դեմքերով։ Միջազգային իրավունքի նորմերի բացահայտ և անպատիժ ոտնահարումները, խորացող ճգնաժամերը, ընթացող պատերազմները, երբեմն մարդկության դեմ ոչրագործությունները վկայում են երկար տարիներ գոյություն ունեցած աշխարհակարգի և քիչ թե շատ ընդունելի և կենսունակ խաղի կանոնների փաստացի քայքայման մասին։ Գլոբալ խաղացողների միջև հակասություններն ու մրցավազքը էլ ավելի են խորացնում համաշխարհային քաղաքականության բևեռացումը և ֆրագմենտացիան։ Միաժամանակ տարբեր ռեգիոնալ դերակատարներ իրենց հերթին մարտահրավեր են նետում աշխարհակարգին, հավակնելով ավելի մեծ դեր խաղալ և իրենց ազդեցության գոտիները ձևավորել։ Փոքր պետությունները ձգտում են հնարավորինս անվտանգ նավարկել ալեկոծվող օվկիանոսում, իրենց առաջ ունենալով սեփական պետականությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պաշտպանելու և պահպանելու հրամայական։ Տեխնոլոգիական առաջընթացը բազում բարիքներ ստեղծելու զուգահեռ պետությունների և մարդկանց համար նոր մարտահրավերների առաջ բերում, սկսած կիբերանվտանգության խնդիրներից մինչև արհեստական բանականության դեռևս ոչ ամբողջությամբ հասկանալի կամ բացահայտված, ըստ այդմ անկանխատեսելի հետևանքներ։ Հիբրիդային սպառնալիքներն ու ապատեղեկատվության միտումնավոր տարածումը նոր շերտ են ավելացնում արդեն իսկ բարդ, բազմաշերտ միջազգային ճգնաժամին։ Որպես մի երկրի նախարար, որն անցել է և անցնում է ժողովրդավարական երկար ժամանակ անհնարին թվացող վերափոխումների միջով և գիտակցում է այդ ձեռքբերման արժևորման ու պահպանման, զարգացման ժողովրդավարական ուղով անշեղորեն ընթանալու կարևորությունը, առկա մարտահրավերների շարքում պետք է ընդգծեմ նաև ժողովրդավարությանը, դրա արժենքներին և սկզբունքներին սպառնացող վտանգները, ինչպես նաև խիստ անհրաժեշտությունը համատեղ ջանքերով ապացուցել, որ ժողովրդավարությունը կարող է շոշափելի արդյունքներ գրանցել, այդ թվում նաև որպես ճգնաժամերին դիմադրողականության,
կայունության եւ զարգացման առհավատ չէ։ Ասացիս գոնե մի փոքր լավատեսություն հաղորդելու համար կարող եմ ելնել հենց մեր Հայաստանի սեփական օրինակը, երբ ժողովրդավարության ընձեռած մեխանիզմներով, մասնավորապես ազատ եւ մրցակցային ընտրություններով, ընդամենը 3 տարի առաջ մենք կարողացանք հաղթահարել այն խորը հանրային ճգնաժամը, որում հայտնվել էր մեր հասարակությունը եւ որի հետ ցնցումները մինչ այժմ էլ պետք է խոստովանել, դեռ հատվածաբար զգացնել են տալիս իրենց։ Վերադառնալով աշխարհակահաղական համայնապատկերին, պիտի կրկին արձանագրենք, որ գոյություն ունեցող միջազգային մեխանիզմները ցավոք այսօր այլևս չեն կարողանում արդյունավետ կերպով հասցեագրել արկամ արտահրավերները։ Ավելին, ստեղծված իրավիճակի փոփոխության անհնարինության պարագայում չենք կարող խուսափել իրավիճակի ավելի վատթարացումից, որը չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, ցանրագույններից մեկն է երկրորդ համաշխարհայինի համաշխարհային պատերազմի տարիներից ի վեր։ Այս պատկերի նկարագրումը իհարկե նպատակ չունի հավելյալ հորետեսական կամ անգամ ապոկալիպտիկ զգացողություններ գեներացնել այս լսարանում։ Ճիշտ հակառակը, իմ համոզմամբ պատկերի ամբողջական գիտակցումն է, որ ընդգծում է սխալ ընթացքը կասեցնելու, պատկերը փոխելու հրամայականը, ինչպես հիվանդության ճշգրիտ ախտորոշումն է, որ թույլ է տալիս իրականացնել պահանջվող ուժումը։ Այդ վերափոխումն էլ կրկին տեսական դատողություն չէ, այլ խիստ իրական գործնական անհրաժեշտություն։ Եվ ուրեմն, եթե բոլորս գիտակցում ենք, ինչ որ միտեղ ինչ որ բան սխալ է, գիտակցում ենք, որ ինչ որ միտեղ ինչ որ բան սխալ է, եւ որ այս ընթացքը մեզ բոլորիս տանում է դեպի հերթական անդունդը, որտեղ չեն լինելու երկարաժամկետ շահողներ, որը պիտի լինի քաղաքակիրթ մարդկության արձագանքն այս իրավիճակում։ Միջազգային կանոնների վրա հիմնված աշխարհակարգի վերականգնումը եւ դրա լեգիտիմության ամրապնդումը, սա է միակ ուղին, որը կարող է ապահովել գլոբալ անվտանգության եւ զարգացման օրակարգերի առաջմղումը։ Սակայն երբ յուրաքանչյուր անհատները, պետությունները, ոչ կառավարական կազմակերպությունները, միջազգային կորպորացիաները ապրում եւ առաջնորդվում են սեփական ճշմարտությամբ, ինչպես հանգել ընդհանուր հայտարարի, ընդհանուր կանոնների եւ ընդհանուր անխախտելի ճշմարտությունների։ Երկխոսելով, երկխոսությունը, ինչու ոչ, կարծիքների բախումը, բանավեճը կարող են հնարավորություն ստեղծել հասնելու ընդհանուր ճշմարտությունների բացահայտմանը եւ ընդհանուր կանոնների ձևավորմանը։ Արդյոք երկխոսությունը կերաշխավորի հաջողությունը։ Փաստ չէ, բայց փաստ է, որ երկխոսության բացակայությունը ել ավելի կխորացնի առկա ճգնաժամը։ Սա է Հայաստանի մոտեցումն ու հավատամքը՝ շարունակել երկխոսել անգամ ամենաբարդ իրավիճակներում, փորձելով հասնել համակեցության ընդհանուր կանոնների, դրանց հարգման, առնվազն միմյանց հանդուրժելուն, իսկ հնարավորության դեպքում նաև փոխշահավետ կերպով համագործակցելուն։ Հենց այս մոտեցումն ենք որդեգրել, ձգտելով տևական խաղաղության մեր տարածաշրջանում։ Կարծում եմ բոլոր ներկաները կհամաձայնեն Մարտին Լյութեր Քինգի պնդմանը, որ խաղաղությունը սոսկ հրաձգության բացակայություն չէ։ Իսկապես պետք են կայուն, արդար եւ արժանապատիվ լուծումներ, ինչն էլ պահանջում է ամուր քաղաքական կամք եւ հանձնառություն։ Հայաստանի Հանրապետությունը, չնայած բոլոր մարտահրավերներին ու դժվարություններին, ցուցաբերել է եւ ցուցաբերում է այդ կամքը եւ հանձնառությունը։ Եվ այսօր, հարգելի գործընկերներ, առաջարկում ենք Երևանյան երկխոսությունն օգտագործել որպես հարթակ գլոբալ մարտահրավերների մասին խոսելու համար։ Հարթակ, որտեղ հուսով եմ հնարավոր կլինի եւս մեկ քայլ մոտենալ ընդհանուր կանոնների ձևակերպմանը եւ ապագան այսօր ձևակերպելուն, ձևավորելուն։ Թույլ տվեք ելույթս կրկին ավարտել Սարոյանի խոսքերով։ Ի վերջո, այսօրը հավերժ է, երեկը դեռ այսօր է եւ վաղն արդեն այսօր է։ Շնորհակալ եմ եւ սահուն ընթացք եմ մաղթում առաջին երևանյան երկխոսությանը։ Thank you, Honorable Minister Mirzoyan, for highlighting
the need to restore the international rules-based order and to find common ground and dignified solutions through dialogue. These themes will indeed be at the heart of our discussions over the next 2 days. We look forward to the valuable insights that will emerge from this dialogue, shaped by the brilliant minds gathered here. And as we conclude this opening session, I want to extend my deepest gratitude to both the Prime Minister and the Foreign Minister for their leadership and vision. And to all of you, our distinguished guests, thank you for being here. Armenia needs you, your ideas, your